Տիկին Գիրուխյան, 5 րոպեն բավարար է։ Կարճ, ինչ լավ է։ Իրականում ես կարծում եմ շատ ծնողներ, շատ մայրեր այսօր անհամբեր սպասում են, հատկապես տղա ունեցող, ես էլ որպես տղա ունեցող ծնող չեմ կարող ներքուստ դրական չվերաբերվել ցանկացած բանի նման փոփոխության, որ տանելու է տղաների ավելի քիչ ծառայության, բայց իսկապես բազմաթիվ խնդիրներ կան, մտահոգություններ կան, որոնք պետքա փարատվեն եւ այս օրենքի իրականացման պարագայում այդ մտահոգությունները պետքա չեզոքացվեն։ Իմ գործընկերները հնչեցրեցին դրա մասին։ Առաջինը իհարկե համալրման խնդիրն է, պարոն Պապիկյան, որքան էլ ասում ենք 2 տարի, 1.5 տարի դարձնելով որևէ թվակազմի վրա որևէ ազդեցություն դա չի ունենում, այդ դեպքում տրամաբանական հարց է առաջանում, նույնիսկ կարող է առաջարկ ծնվել, դե այդ դեպքում եկեք 1 տարի դարձնենք։ Եթե 2-ից 1.5 տարի դարձնելու դեպքում որևէ փոփոխություն թվակազմի պարագայում տեղի չի ունենում, եկեք միանգամից մի տարի դարձնենք։ Հաջորդ խնդիրը, որ ես տեսնում եմ, իհարկե նաև հերթափոխի հետ կապված խնդիրն է։ Այսօր էլ տարբեր մարտական հերթապահություն իրականացվող տղաները նույնիսկ նախատեսվածից շատ ավելի շատ երկար են մնում իրենց դիրքերում, որովհետև հերթափոխի խնդիր է առաջանում։ Ես այդ մտահոգությունն ունեմ, որ 1.5 տարի դարձնելուց հետո այդ խնդիրը կարող է ավելի սրվել։ Հաջորդ հարցը, եթե սա իրականացվում է այն բանի համար, որ նաև բանակից խուսափողների թիվը կրճատվի, ես տեսնում եմ, որ սա, ես չեմ կարծում, որ սա էականորեն ազդեցություն կունենա բանակից խուսափելու հանգամանքի վրա, պետք է ավելի համալիր գործողություններ իրականացնել։ Եվ մի կարևոր հանգամանք, որ ուզում եմ նշել, եթե մենք փորձելու ենք հատկապես պայմանագրային զինծառայությունը գրավիչ դարձնել, մենք անպայման պետք է խոսենք բազային աշխատավարձի բարձրացման մասին։